Այսօր Բաքվում ընդգրկել է ԱՊ անդամպետությունների պաշտպանության նախարարների խորհրդի հերթական նիստը։ Միջոցառման մասնակցել են Ադրբեջանի, Ռուսաստանի Դաշնության, Բելարուսի, Ղազախստանի, Ուզբեկիստանի, Տաջիկստանի պաշտպանության նախարարները և Ղրղստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը։ Նիստից առաջ նախարարները այցելել են հերոսների ծառուղի, որտեղ ուղարկավորվել են Ադրբեջանի անկախության և տարածքային ամբողջականության համար իրենց կյանքը զոհաբերած հերոսները։ Պաշտպանական գերատեսչությունների ղեկավարները ծաղկի պսակ են դրել հավերժ կրակի հուշահամալիրին։ Նիստի մեկնարկին ողջունի խոսքով է հանդես եկել Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն։ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը իր հերթին հույս է հայտնել, որ ընթացիկ հանդիպումը լրացուցիչ ազդակ կհաղորդի երկրների միջև համագործակցության զարգացման ու խորացմանը։ ԱՊՀ գործադիր կոմիտեի քարտուղար Սերգեյ Լեբեդևն էլ ներկայացրել է նիստի գլխավոր թեմաները։ Բազմակողմանի ռազմական համագործակցության բովանդակությունը որոշում է համագործակցության պետությունների փոխադարձ շահերի բնույթով։ Կազմակերպության անդամ պետությունների ռազմական գերատեսչությունների ներկայացրած նախաձեռնությունների շնորհիվ համագործակցությունը մշտապես համալրվում և զարգանում է։ Այնուհետև նիստը շարունակվել է փակ դռների ետևում։ Մեկ ժամ շարունակվող քննարկումներից հետո հավանություն է տրվել մինչև 2025 թվականը ԱՊՀ մասնակից պետությունների ռազմական համագործակցության հայեցակարգին, որը ենթադրում է ռազմական ոլորտում համագործակցության նոր մակարդակ, արտացոլում է ԱՊՀ պետությունների ազգային շահերը և միասնական առաջնահերթությունները անվտանգության ապահովման ոլորտում։ Միջոցառման վերջում նշվել է, որ ԱՊՀ-ի նախագահությունն անցնում է Ուզբեկիստանին, կազմակերպության հաջորդ գագաթնաժողովը կանցկացվի այդ երկրում 2020 թվականի հոկտեմբերին։